Արդեն տեղեկացրել ենք, որ 3 մարտի 29-ին Հասմիկ Խոջյանը նշում էր ծննդյան 28-ամյակը, դերասանուհին ընկերների հետ է անցկացրել օրը։ Դերասանուհի Էմմա Շաբանը ներկա էր խնջույքին։ Էմման ցույց է տվել, թե ինչ տեսքով է ներկայացել ծնունդին։ Գեղեցիկ կարճ կարմիր զգեստը ընդգծում է այն, որ Էմման բավական նիհարել է։ Առաջարկում ենք դիտել հրապարակումները և մի քանի այլ լուսանկար։